Ես Արմենիայի ծրագրի շնորհիվ ինձ հնարավորություն են ձեռնվեց իմ բազմապրոֆիլ փորձը եւ աշխատանքային գիտելիքները փոխանցել պետական համակարգ։ Ծրագրի շրջանակներում աշխատում եմ զբոսաշրջային նոր ապրանքի արդյունքի զարգացման ուղեցույց մշակելու, փառատոնների բովանդակություն եւ պլանավորում մշակելու ուղղությամբ։ Աշխատում եմ նաեւ Աշոտի համայնքում ձմեռային պավիլոնի համար մարքեթինգային ռազմավարություն մշակելու ուղղությամբ։ Ուղեցույցի կիրառումը կնպաստի զբոսաշրջային այն արդյունքի բազմազանությանը շուկայում, ապրանքի կայունությանը եւ որակի բարելավմանը, Աշոտքի դեպքում միջ սահմանային զբոսաշրջության զարգացմանը։ Զբոսաշրջության ոլորտում աշխատում է Ես Արմենիա ծրագրի եւս մեկ փորձագետ Լուսինե Սարգսյանը։ Լուսինեն մշակում է զբոսաշրջության վիճակագրության տվյալների բարելավման մեխանիզմ։